Վեգա ընկերությունը շարունակում է տոնական խաղարկությունները, եւս երկու Mercedes ավտոմեքենա եւ iPhone-ներ խաղարկվեցին դեկտեմբերի 15-ին Գյումրիի, իսկ 16-ին Նոր Նորքի Վեգա հիպերմարկետներում։ Բացի ավտոմեքենաներից խաղարկվեցին բազում այլ նվերներ։ Շնորհավորում ենք ձեզ, դուք նույնպես ունեք կեցաղային տեխնիկա։ Գյումրիում մեքենան շահեց Կարլայն Սարգսյանը, ննջասենյակի կահույք էր գնել, մեքենա էլ ունեցավ։ Չենք հավատում, բայց շահեցին ավտոմեքենան։ Թող ժողովուրդն առևտուրանը եւ շահեն այսպես ավտոմեքենա։ Ես թորնիկես համար որոշել էի գնել նվեր նոր տարվան։ Մենք Xiaomi հեռախոս, մյուս թորնիկես եւ իա բանով բրազդե ժամացույցով, մյուս թորնիկես համար էլ միքսեր։ Շատ շնորհակալություն եմ հայտնում Վեգացանցին այդ շահակարգության համար, հետագայում բոլոր հաճախորդները գնային եւ շահեն։ Շնորհակալություն Վեգային։ Տոնական խաղարկությունները շարունակվում են եւ մինչեւ տարեվերջ Mercedes ավտոմեքենաներ եւ iPhone-ներ կխաղարկվեն յուրաքանչյուր 2 օրը 1։ Բացի դրանից, կատարելով գնումներ Վեգաս սրահներից, մինչեւ տարեվերջ հաճախորդները կարող են շահել անակնկալ զեղչեր, բազմաթիվ արժեքավոր նվերներ եւ իհարկե շահել տոնական Mercedes-ներից եւ iPhone-ներից հերթականը։ Գործող ակցիաներին ավելի մանրամասն կարող եք ծանոթանալ Vega AM կայքում եւ Vega Facebook-յան էջում։ Ազնիվ Կարապետյան, Կարեն Թադևոսյան, այսօր։